Pablo Picasso, Sophie Loren, Indira Gandhi, Federico Fellini, Alfred Hitchcock, Maria Callas, Winston Churchill, Aram Khachatryan, William Saroyan, Sergei Parajanov. Ինչ լեգենդներ ասես, որ չի ֆիքսել այս տեսախցիկը։ Իսկ տեսախցիկի մյուս կողմում աշխարհի լավագույն լուսանկարիչներից մեկն էր հայազգի Արա Գյուլերը։ Լավ լուսանկար ստանալու համար Արա Գյուլերը ոչինչ չէր խնայում, գնում էր մինչև վերջ ու հասնում նպատակին։ Երևի հենց դա է պատճառը, որ նրա յուրաքանչյուր լուսանկար մի պատմություն ունի, պատմություն, որը դարձել է լուսանկարչի կենսագրության մի մաս։ 1971 թվական, Ֆրանսիա, Փարիզ։ Ասում են աշխարհահռչակ սյուրեալիստ Սալվադոր Դալին նկարելը Գյուլերի ամենաբարդ գործերից մեկն է եղել։ Նախ պայմանավորվելը, իսկ հետո արվեստագետի կմահաճյուքներին հարմարվելը։ Դալին ապրում էր Փարիզի ամենաշքեղ հյուրանոցի ամենաթանկարժեք համարում։ Արա Գյուլերն անգամ հիշում էր 101-րդն էր։ Լուսանկարիչն առանց երկմտելու բարձրացել է նկարչի սենյակ, թակել դուռն ու ասել, որ ուզում է լուսանկարել նրան։ Դալին համաձայնվել է, բայց մի պայմանով, որ տեսախցիկի հետ կաշխատի 10 րոպե և դա կարժենա $25,000։ Գյուլերն իհարկե չուներ այդ գումարը, լսելով այդ մասին Դալին պարզապես դուրս է հրավիրել նկարչին իր սենյակից։ Միջադեպը սակայն երկու հանճարների ծանոթության սկիզբն էր միայն։ Ընկերների միջոցով մի քանի օր անց Արա Գյուլերը կրկին Դալիի սենյակում էր։ Այս անգամ տեղավորեց տեսախցիկը, բայց կմահաճ նկարիչն այնքան այս ու այն կողմ գնաց, որ ֆոտոնյութը կրկին չստացվեց։ Պայմանավորվեցին հանդիպել հաջորդ օրն առավոտյան։ Արա Գյուլերը համոզել էր Դալիին, որ վերջինս խելքը գլխին մի լուսանկար չունի։ Առավոտյան Գյուլերը Դալիի սենյակի մոտ հանդիպեց ևս 3 ֆրանսիացի ֆոտոլրագրողների ու առանց վարանելու Դալիին ասաց. «Կամ ես, կամ նրանք»։ Զարմանալի էր, որ Սալվադոր Դալին զիջեց, այն էլ սյուրեալիստին վայել ձևով։ Նա մոտեցավ ֆրանսիացի լրագրողներին ու հարցրեց. «Գիտեն արդյոք նրանք Գուդրոնի քիմիական բանաձևը»։ Չստանալով պատասխան, նրան ուղակի դուրս հրավիրեց։ Հենց այդ օրն էլ Արա Գյուլերը վերջապես արեց այս հանճարեղ լուսանկարները։